Հուլիսի 5-ին մեկնարկեց օլիմպիական մարզաձևերից բաց առաջնություն, որը նվիրված է 2012 թվականի Լոնդոնում կայանալիք օլիմպիական խաղերին։ Մրցաշարն անցկացվեց օլիմպիական 8 մրցաձևերից՝ ազատ ոճի մշամարտ, ձյուդո, սեղանի թենիս, լող, թեթև ատլետիկա, մարմնամարզություն, ծալամարտ, բոքս։ Հուլիսի 6-ին Լոռու մարզի օլիմպիական կոմիտեի կողմից Վանաձորի Հայաստան մարզական համալիրում տեղի ունեցավ 30-րդ օլիմպիական խաղերի նվիրված մանկապատենական մրցաշարի բացման պաշտոնական արարողությունը։ Մրցաշարին մասնակցող մարզիկների տարիքային խումբը ընդգրկվել է մանկապատենականը։ Թե ինչու են մրցաշարին մասնակցում փոքրիկ մարզիկները, ազգային օլիմպիական կոմիտեի Լոռու մարզի նախագահ Գևորգ Շահինյանը նշում է։ Տարիքային խումբը դրվել է մանկապատանեկան դեռահասները եւ պատանիները։ Տարիքային խումբը մենք ենք նախընտրել փոքրիկները եղնեն, որպեսզի ել ավելի շատ վարպետացած կամ աշխարհ եվրոպա մասնակցած մարզիկների մոտ իրենք իրենց ընկշված չզգան։ Այսինքն պատանիներ եւ երիտասարդների բարձր վարպետություն ունեցող մարզիկները չմասնակցեն այս մրցաշարին, որպեսզի փոքրիկները կոտրված չզգան իրենց։ Մեր առաջատար մարզիկները այդ թվերը 97-2000 թիվը մեծամասնությունը չեն մասնակցում։ Մենք թողացել ենք ավելի պատանի ծանոթներ, որ իրանք ցույց տան իրանք արդյունքները։ 2012 թվականին Լոնդոնում կանալիկ օլիմպիական խաղերին Հայաստանից կմասնակցեն 25 մարզիկներ, որոնցից թեթև ատլետ Արտեմ Սարգսյանը Վանաձորից է։ Զբաղվում եմ 98 թվականից, 14 տարեկանից կարելի ասել, արդեն երկար տարիներ մարզում ենք այս սպորտով, շատ սիրեցի նաև ցատկը ու տեսնենք ոնց կլինի։ Արսեն Սարգսյանը Երևանում կանալիկ նախընտրական փուլում ցուցաբերել է բարձր վարկանիշ։ Արսեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության մրցումներում ցատկելով 8 մետր 20 սանտիմետր, նա 10 սանտիմետրով գերազանցեց օլիմպիական խաղերի վարկանիշի նորման եւ Լոռու մարզում առաջին թեթև ատլետն է, որը վարկանիշով ներկայանում է օլիմպիական խաղերին։ Լոռու մարզը սկսած դեռևս խորհրդային միության տարիներից ունեցել է բազմաթիվ օլիմպիական մրցաշարերի հաղթողներ։ Այն ժամանակվա մեր հերոսները՝ Շահինյանը լոռեցի եւ Ալբերտ Ազարյանը լոռեցի, 5 ոսկե մեդալ են նվաճել եւ 4 արծաթե մեդալ։ Այնպես որ Լոռին միշտ իր բարձյան վրա գտնվել։ Ծանրամարտի եւ սեղանի թենիսի մրցաշարերի եզրափակիչ փուլը կայացավ հուլիսի 6-ին։ Ռաֆիկ Ղազարյանը գոհունակություն հայտնեց, որ թենիսը որպես մարզաձև զարգացում է ապրում Վանաձորում։ Վանաձորում միայն էլի եմ ասում, մենակ կենտրոն համալիր մարզադպրոցի պատաններն ու աղջիկներն էին, որ հանրապետությունը մեր են գրավի առաջի տեղ, երկրորդ տեղ ու հիմա էլ ուրախալիա, որ արդեն ինչ որ դիմացի դպրոցից եւ տան դպրոցից կան մասնակիցներ, որ կարողանում են ինչ-որ ցույց տալ տեխնիկա։ Մենք տվել ենք եւ ԵՎՊ-ի մասնակիցներ անցյալ տարին, նախանցյալ տարին, այս տարին ենք գնալու։ Օլիմպիական մրցաձևերի բաց առաջնությանը նախատեսվում էր նաեւ բոքսի մրցաշար։ Օլիմպիական մրցաձևերի մարզիչները կարևորում են այդ եւ նման մրցաշարերը։ Մրցումների հասկացումը շատ մեծ նշանակություն ունի պատանիների համար, որովհետեւ մի ամիս հետո այս նույն տարիքի պատանիները ստեղի ուժեղագույնները պետք է մեր քաղաքը ներկայացնեն Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Սա իրանց համար մեծ ստուգատես է եւ փորձի փոխանակում, նաեւ մարզիչների համար է շատ օգուտ, որ իրենք կարողանան տեսնել երեխաների լավ կողմերը ու վատ կողմերը, ու ըստ դրա նաեւ որոշվի թիմ, որը պատրաստվի Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Մրցաշարը ունի նաև շրջանների մարզիկներին իր մեջ ներգրավելու եւ նրանց եւս լուրջ մարզավիճակում պահելու նպատակ։ Օլիմպիական կոմիտեի Լոռու մարզի նախագահ Գևորգ Շահինյանը ուրախալի է համարում այն փաստը, որ օլիմպիական մարզաձևերի մանկապատենական մրցաշարում լուրջ հաջողություններ գրանցեցին շրջանի մարզիկները։ Այս ուրախալի նիշն է, որ շրջաններից հաղթողներ եղան։ Գուգարքի շրջանից, տարբեր Ստեփանավանից այն մասնակցեմ, ու կարևորը, որ շրջաններում էլ արդեն աճ կա մարզիկների մեջ եւ տարբեր սպորտաձևերի մարզիկների մեջ։ Օլիմպիական մրցաձևերի մրցաշարերի արդեն երկրորդ օրը ակնհայտ էին մրցաշարի արդյունքում արդեն ունեցած ձեռքբերումներն ու հետագա անելիքները։ Ընդհանուր առմամբ մրցաշարը, ասում են, կազմակերպված մարզիկների մոտ նկատվում են պայքար, նկատվում են, որ պայքարում են մեդալների եւ տեղերի համար։ Հուլիսի 6-ին ծալամարտի եւ սեղանի թենիսի հաղթողները արժանացան պատվոգրերի եւ մեդալների։ Մյուս 6 մարզաձևերից պատանիները իրենց ուժերը կշարունակեն չափել մինչեւ հուլիսի 9-ը։ Մայնա Անդրեասյան, Վարդան Մկրտչյան, Միքերուստ Անկերություն։